Բարի լույս սիրելիներս, Քրիստոս հրյա վիմերելոց, մենք շատ հաճախ ենք բողոքում մեր կրած խաչից, թե մեր խաչը ծանր է, դժվար է, բայց ամեն մեկից տրված է այն խաչը, որը տանում է դեպի փրկություն։ Մի օր մի մարդ ամեն օր աղոթում էր Աստծուն, ասել է, որ Տեր Աստված, խնդրում եմ, իմ խաչը վերցրու, որովհետև շատ ծանր է եւ ինձ ուրիշ խաչ տուր։ Աստված ցույց է տալիս աշխարհի բոլոր քարերը, թանկարժեք, քարից, փայտից, երկաթից, ընտրիր, որն ուզում ես։ Մարդը հերթով դնում է ուսին, փորձում, վերջում մի փոքրիկ այսպեսի խաչ է ընտրում, ասում է, այս սա հարմար է։ Աստված ժպտալով ասում է, տղաս, դու վերցրու այն խաչը, որ մանկությունից քեզ է հետրվել։ Ինչ է սա նշանակում, սիրելիներս։ Պետք չէ ուրիշներին քննադատել, որովհետև ոչ ոք չգիտի, թե խաչը կրողը ինչ ծանրություն է կրում, ինչ նեղություն է կրում այդ խաչի տակ։ Միայն կրողը գիտի ծանրությունը եւ արժեքային խաչի, որը ինքը կրում է։ Ամեն մեկս մեր անձնելիք ճանապարհ ունենք։ Եթե ո Աստծո խաչը դժվարություն նեղություն չէ, Աստծո խաչը փրկության բանալին ու ճանապարհն է։ Եթե դու այդ ճանապարհը ուզում ես ընտրել ու գնալ, այդ ճանապարհին բազում դժվարություններ, նեղություններ, փորձություններ պիտի հանդիպեն քեզ, բայց այդ փորձությունների հետ մեկտեղ դու իրավունք ունես կրկելու, ծնկի իջնելու, որովհետև խաչը միայնակ դու չես տանում, այլ Հիսուս ինքը օգնում է քեզ այդ խաչը տանել։ Եվ եթե դու ուզենաս, որ Հիսուսը քեզ օգնի, դու Հիսուսի ձեռքից բռնես, այդ խաչը քեզ համար ուրախության կվերածվի։ Խաչը տառապանքի նշանը չէ, խաչը տառապանքի խորհրդանիշը չէ, խաչը հաղթության զենքն է, հաղթության միջոցն է, որով երկինքը բացվեց մարդու համար, եւ խաչը դարձավ սանդուղ, երկինքն ու երկիրը կապեց իրար, կամրջեց, որպեսզի մարդը կարողան այդ խաչի ճանապարով բարձրանալ հավիտենական կյանքը եւ գտնել այն ինչը, որ կորցրեց հավիտենության մեջ։ Եվ ինչպես Հովան Ոսկեբերան հայրապետն է ասում, ինչպես որ Ադամը կամավորապես գնաց, քաղեց կենաց ծառի պտուղը, կերավ ու մահկանացու դարձավ, այնպես էլ մարդը պետք է կամավորապես գնա խաչին, մոտենա Հիսուս Քրիստոսին, կամավորապես վերցնի այդ խաչը եւ ինքը կվերականգնի իր կորցված հավիտենական կյանքը։ Մի քննադատեք մարդկանց, մի նայեք մարդկանց, որ ուրախ են, այդ ուրախության մեջ շատ հաճախ տխրություն կա, այդ ուրախության մեջ շատ հաճախ ցավ կա, կորուստ կա, վիշտ կա, բայց մարդը այդ ամենը թաքցնելով ժպտում է, որովհետև աշխարհում ամենամեծ առաքինությունը նեղության մեջ, տառապանքի մեջ ժպտանը, որտեղ այդ ժպիտը կյանք է պարգրում այն մարդկանց, ովքեր այդ խաչի նեղության, դժվարության տակ տառապանք են կրում։